Բարև ձեզ, հարգելի հերոսդատիտողներ։ Շուրջ 150 տարի առաջ մեր հավանի հայրենակիցը Ռուսաստանի կայսրությունում զբաղեցրել է ամենից բարձր կամ ավելի ճիշտ բարձրագույն ռազմական և պետական պաշտոններ և հայի անունը մեծ պատվով և պատվախնդրությամբ առաջ տարել։ Հայորդիներ, հաղորդաշարը այսօր հաղորդում նվիրված է ականավոր ռազմական և պետական գործիչ Միքայել Լորիս Մելիքովին։ Մեր հաղորդման հյուրերն են Հայաստան պետության լեզվի պետական տեսչության պետ Լորվաձոր հայրենակցական միության նախագահ բանասիրության դոկտոր Սերգո Երիցյանը և Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի գրադարանի տնօրեն Տիգրան Պետրոսյանցը։ Բարի գալուս հարգելի պարոնայք, շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Իսկ այժմ դիտենք փոքրիկ ակնարկ նվիրված Միքայել Լորիս Մելիքովի կյանքի և գործունեությանը և շարունակենք մեր հաղորդումը։ Ռուսաստանի կայսրության նշանավոր ռազմական և պետական գործիչ Միքայել Լորիս Մելիքովը ծնվել է 1825 թվականի հոկտեմբերի 19-ին Թիֆլիսում, Լորվա ազնվականի ընտանիքում։ Ավարտել է Թիֆլիսի Ներսիսյան դպրոցը, Մոսկվայի Լազարյան ինստիտուտը, Պետերբուրգի Հեծելազորի Յունկերների դպրոցը։ 1843-ից 47 թվականներին ծառայել է Գրոդնոյի հուսարական գնդում։ 1847 թվականից Կովկասում էր, որտեղ 32 ամյա ծառայության ընթացքում մասնակցել է 180 ճակատամարտի թուրքերի և լեռնականների դեմ։ 1853-ից 56 թվականներին աչքի ընկել թուրքերի դեմ Բայանդուրի և Բաշկադիկլարի ճակատամարտերում։ 1858 թվականին եղել է Աբխազիայի գեներալ նահանգապետ։ 1860-ից 63 թվականներին հարավային Դաղստանի զինվորական պետ։ 1863-ից 75 թվականներին Թերեքի մարզի պետ։ Կառուցել է Հյուսիսային Կովկասում առաջին երկաթուղին, ուսումնական հաստատությունների ցանց։ 1877-ից 78 թվականներին ռուս-թուրքական պատերազմի ժամանակ եղել է Կովկասյան առանձին կորպուսի հրամանատար, ղեկավարել Արդահանի ու Կարսի գրավման և Ալաջայի մարտերը։ Ռուսական բանակի միակ գեներալն էր, որ արժանացել է Կոմսի տիտղոսի։ 1879 թվականին եղել է Աստրախանի, Սամարայի, Սարատովի, Խարկովի գեներալ նահանգապետ։ 1880 թվականից եղել է Ռուսաստանի Գերագույն Կարգադրի Չանձնախմբի գլխավոր պետ դիկտատորական լիազորություններով և անսահմանափակ իշխանությամբ։ 1880-ից 81 թվականներին ներքին գործերի նախարար, նախաձեռնել բարեփոխումների ընդարձակ ծրագիր, մահացել է Ֆրանսիայի Նիս քաղաքում 1888 թվականի դեկտեմբերի 12-ին։ Թաղվել է Թիֆլիսի Խոջիվանքում, ապա վերաթաղվել Սուրբ Գևորգ եկեղեցու Բաքում։ Լորիս Մելիքովը Հեծելազորի գեներալ էր, Ռուսաստանի գիտությունների կայսերական ակադեմիայի պատվավոր ակադեմիկոս։ Պարգևատրվել է բազմաթիվ շքանշաններով և մեդալներով։ Արժանացել Ռուսաստանի բարձրագույն Սուրբ Անդրեյ Նախավկայի շքանշանի։ Նրա գործունեությունը դրական են գնահատել ռուս նշանավոր գրողներ Ֆյոդոր Դոստոևսկին և Միխայիլ Սալտիկով-Շչեդրինը։ Լորիս Մելիքովի անունով Երևանում կոչվել է փողոց։ Պարոն Երիցյան, Ռուսաստանի պատմության կամ ավելի կոնկրետ ռուսական սկսած Ռուսաստանի կայսրության և ավարտած ԽՍՀՄ գոյությամբ երկու լորեցներ են, որ բարձրագույն պաշտոն էին հասել, պետական նկատի ունեմ, Միքայել Լորիս Մելիքովը և Անաստաս Միկոյանը։ Մասնավորապես այսօրվա մեր հաղորդման հերոսը Միքայել Լորիս Մելիքովը դեռևս պատանի հասակում մեկնեց Մոսկվա և իհարկե գլխավորապես իր տաղանդի և նպատակասլացության ինքնուրույն կերպով հասավ նմանատիպ աննախադեպը չունեցող բարձրագույն դիրքի և պաշտոնի, և ամենևին պատահական չէ, որ անգամ Ռուսաստանի կայսր Ալեքսանդր II-ը նրան ավանեց փող կայսր կամ ռուսերեն ասած վիցե իմպերատոր։ Հետաքրքիր ճակատագիր ունեցող անհատ էր Լորիս Մելիքովը, իսկապես նա ընդունվեց Լազարյան ճեմարան, այնուհետև սովորեց կադետների կորպուսում, և նրա հայացքը միշտ դեպի Կովկաս էր, և այդ ամենը հասկանում էին բոլոր նրանք, ովքեր աճեցին հետաքրքիր զինվորականի, և նա վերադարձավ Հյուսային Կովկաս, տարբեր ծառայություններ ունեցավ, փորձեց ռուսական զորքերում իր տեղը, դիրքը ամրապնդել, և նա կարողացավ իսկապես ցույց տալ, որ ինքը անհատականություն է, հմուտ զինվորական է արդեն, և դրա հետ մեկտեղ, ես ուզում եմ անպայման միշտ մենք շեշտենք, դրա հետ մեկտեղ միշտ պահպանելով իր հայկականությունը, իր ազգային ակունքները և այդ ազգային ակունքներին հավատարիմ լինելը։ Այսինքն ինչ պաշտոն էլ նա հասավ ռուսական կայսրության մեջ, մնաց
Մնացայ, մնացայ, հետաքրքիր է, որ կենսագիրները գրում են, որ նրա որպես երկրի վարչապետի, կառավարության նախագահի կաբինետը կարծես թե հայկական կաբինետի աշխատասենյակի ընդունրանը հայկական միջավայրով անընդհատ շնչում էր։ Այսինքն ասել է թե որ այդ միջավայրում անընդհատ հայեր կային, գնում էին, գալիս էին, դիմում էին, խնդրում էին, եւ նա միշտ ասում էր, որ ինքը պարտավոր է միշտ հայերին ընդունելու, եւ ոչ միայն սովորական հայերին նա կարողանում էր իսկապես ժամանակի հայ ժողովրդի կարևորագույն խնդիրները լուծելու ճանապարհին օգտագործել նաև իր պաշտոնական դիրքը։ Նա հիշենք միայն Նարպեի, ուրեմն Կոստանդնուպոլիսից Նարպեի, ուրեմն Սանկտ Պետերբուրգ գալը եւ հանդիպումը Ալեքսանդր II կայսրի հետ եւ քննարկումը Հայաստան երկրի այսպես ճակատագրի մասին, եւ որ նա հստակ ուրեմն այդ ամենը ներկայացնում էր, կայսրը անընդհատ զգացնել էր տալիս, որ ամեն ինչ գիտի, այսինքն հենց այնպես չէ, որ Լորիս Մելիքովը պարզապես խնդրում էր, որ միայն կայսրը ընդունի ուրեմն հայ ժողովրդի այդ զավակներին, նա արդեն կարծես թե այդ ամենը երևի ժամանակ հնարություն էր գտնում քննարկելու նաև Ալեքսանդր երկրորդի հետ, եւ ես պետք է ասեմ, որ նրա հետագա գործունեությունը բոլոր պաշտոններում եւ նաեւ պաշտոնաթող լինելուց հետո միտված էին դեպի Հայաստանը, դեպի հայ ժողովրդի բարձալի երազանքները եւ նպատակները, անգամ նա երբ որ հիվանդ էր եւ մեկնում էր Ֆրանսիա արտասահման Նիցա քաղաքը, նա Բերլինում կանգ առավ, որպեսզի իր հնարության չափ կարողանա օգտակար լինել Բերլինի այսպես կոչված կոնգրեսի, կոնֆերանսի, ուրեմն որպեսզի այդ որոշումը լինի հայանպաստ։ Ցավոք նրան այդ ամենը, եւ ոչ միայն նրան, այլ չհաջողվեց, բայց նա ամեն կերպ ձգտում էր իր միջոցներով, հնարություններով անընդհատ հայության կողքին լինել։ Էլ չենք խոսում մենք ուրեմն Կարսի ճակատամարտի եւ այլ ուղղությունների մասին, այդ ամենին մենք կանդրադառնանք, ամենակարևորը նա ինչ բարձունքներ էր, որ հասավ, ինչ պաշտոններ էր, որ գրավեց իր հայկականությունը, իր արմատները երբեք ու երբեք չմոռացավ, եւ մինչեւ վերջ, մինչեւ իր վերջին շունչը ծառայեց իր ազգին։ Իհարկե, ամենից կարևորը դա է, իր կտակով որտեղ պիտի իրեն թաղվի։ Այո, որտեղ պիտի թաղվի։ Նա պաստորեն կտակեց, որ ինքը թաղվելու է Թիֆլիսում, իր ծննդավայրում, թաղվելու այն քաղաքում, որտեղ անցել է իր մանկությունը, որտեղ ընդհանրապես իր միջավայրն է։ Եվ մայից առաջ, երբ որ նա մեկ առիթով ժամանեց Թիֆլիս, դե մինչև Մահվանը դեռ շուտ կա, կյանքին կանդրադառնանք Մահվանը վերջում, Պար Պետրոսյան տանում էր իր քաղաքով։ Իհարկե, մինչև պետական գործիչ լինելը Լորիս Մելիքովը աչքի ընկավ եւ հայտնի դարձավ որպես ռազմական բարձրաստիճան գործիչ։ Մասնավորապես 19-րդ դարում մի շարք, եթե չասեմ մի քանի տասնյակ բարձրաստիճան մեր հայ ազգի զինվորականներ կային, նկատի ունեմ գեներալ, գեներալական կազմից, ովքեր իրենց մարտական պատվավոր փառավոր ուղին անցա ռուսական բանակի կազմում, սակայն դրանով հանդերձ այդ բոլոր այդ փաղանգում Լորիս Մելիքովը կարծես թե առանձնանում է զբաղեցրած իր կոչումով, պաշտոններով զինվորական եւ ունեցած իհարկե վաստակով։ Լորիս Մելիքովը եզակի անձ էր եւ եզակի կազմակերպիչ էր առաջ երկին մինչեւ զինվորական լինելը։ Իսկ որպես զինվորական ավարտելով Պետերբուրգի կադետական դպրոցը, ստանալով յունկերի կոչում ընդամենը, նա իր ծառայությունը բանակում սկսեց յունկերի կոչումով։ Եվ պատկերացրեք, որ նա յունկերից պիտի բարձրանար, իսկ բարձրացման համար նա պիտի ծառայեր մեկ ուրիշ հայի հրամանատարության տակ, դա իր հայրենակիցն էր, Մովսես Արղությանը։ Հիշենք, որ հայկական մտածողությամբ, մեկ այլ լորեցու աջակցությամբ, հայ ազգի պատկանելությամբ մարդիկ չափից դուրս շատ էին ռուսական բանակային իրականության մեջ, բայց նրանց մեջ եզակի դեմք էր Մովսես Արղությանը, եւ ահա Մովսես Արղությանի մոտ էլ հետագա ամբողջ ծառայությունը նախ կսկսեր, եւ հետո որպես անհատ, որպես զինվորական, որպես զորավար կշարունակեր Լորիս Մելիքովը։
Mihail Tarieli Vorțuani ու հատուկ շարունակողը դարձավ։ Նա փաստորեն կարող ենք արձանագրել, որ յուրահատուկ շարունակողը դարձավ։ Մովսես Արգությանի մոտ նա անցկացրեց մի փորձաշրջան, որը կարող էր եզակի լինել։ Հյուսիսային Կովկասի ազգերի դեմ ծավալված պայքարում Արգությանը եզակի հաջողությունների է հասել, բայց ամենակարևոր խնդիրը որ 1853 թվականին Արգությանը Կովկասի մի ծայրից, Կովկասի լեռների գլխի վրայով մինչև Սևծով տարել է բանակը, եւ այդ բանակի կազմում էր ինքը Լորիս Մելիքովը։ Պիտի նկատի ունենանք, որ այդպիսի արշավ պատմության մեջ կատարել է մեկ Հանիբալը, մեկ Սուվորովը։ Եվ ահա, երրորդ մարդը եւ ավելի բարձր տարածքում դա կատարել են երկու հայեր, երկու հայրենակիցներ, երկու անժամանակ մի գեներալ լեյտենանտ եւ մի նոր գնդապետի կոչում ստացած Լորիս Մելիքովը։ Ես հպարտանում եմ նրանով, որ աշխարի ցանկացած բանակներում եղել են հայեր։ Եթե այդ պահի, այդ ժամանակի նայենք իրականությանը, այդ ժամանակի Պարսկաստանում երկրորդ բանակային հրամանատարը Սուլեյման խանն էր, Ենիկոլոպյանների ընտանիքից եւ Լորեցի։ Բոլոր բանակներում եղել են աշխարհի հայր, սակայն հայրը առավելագույն է ռուսական բանակում։ Խոսքը գնում է, խոսքը քանակի եւ թե որակի ժամանակի մասին։ Նույն ժամանակի մասին։ Եվ Լորիս Մելիքովի մտածողությունը ես պիտի երկրորդեմ պարոն Երիցյանին։ Դա բացառիկ հայկական մտածողություն էր։ Նա որպես հայ էր դաստիարակված, նա որպես հայկականության կրող էր դաստիարակված։ Ավանդական հայկական ընտանիքի ծնունդ էր։ Ծնված լինելով Լորիս Մելիքովների ազնվական ընտանիքում, պարզապես ժառանգել էր այդ ընտանիքի բոլոր լավագույն հատկանիշները։ Այլ կերպ պարոն Պետրոսյան չէր լինի։ Եվ զորավարական այն ճանապարհը, որ նա անցավ, մենք նշեցինք Յունկերից մինչև ինֆանտերիայի գեներալ, Հեցելազորի գեներալ, մինչև կայսրի ադյուտանտ, նա նաև համարվում էր ադյուտանտ, որը կրկին զինվորական աստիճան է, այսինքն գեներալական աստիճանների մեջ նա երկու բարձրագույն գեներալական աստիճան է ունեցել։ Եթե մենք նկատի ունենանք, որ նրան ապագայում արդեն 1877 թվականին, երբ կծավալվի Կարսի համար պայքարը, նրա ենթակայության տակ էր գեներալ Կարսի ազատագրմանը, հատուկ այդ կխնդրեմ, որ պատասխանեք, նրա ենթակայության տակ էին գեներալ Լազարևը, Տերխուկասովը, մարդիկ, որոնք, այսինքն էլի մեր հայրենակիցները, մարդիկ, որոնք կան խորոշեցին ամբողջ Կովկասյան այդ պայքարը եւ կարողացան նաեւ ապահովել Կարսի ազատագրումն ու Կարսի մարզի ստեղծումը։ Ես կարծում եմ, որ մեր ազգի շատ ներկայացուցիչներ երազել են իրենց հայրենիքին ծառայելու, եւ դրանց մեջ իր ամենաարժանավոր տեղը ունեցողներից մեկը հենց Լորիս Մելիքովն է։ Լորիս Մելիքովն է։ Շնորհակալություն, պարոն Երիցյան։ Պատասխանատվություն, որը հենց դա ես ուզում ասել, ստացավ ռուսական կայսրության բոլոր պարգևները։ Եվ ոչ միայն ռուսական ամենից բարձրագույն Անդրեյ նախաբուկայի իշխանշանին արժանացավ։ Ռուսական սուլտանը դրան պարգևատրեց։ Թուրքական սուլտանը։ Այո։ Թուրքական սուլտան։ Անընդհատ ճիշտ եւ դիպուկ նշեցիք, որ ամեն ինչում Լորիս Մելիքովը հայր, այդ առումով նրա գործունեությունը Ռուսաստանի ռազմական եւ քաղաքական պատմության մեջ կարելի համոզված ասել, որ ոսկե տառերով է գրված անունը, սակայն միաժամանակ ձեր երկուսի խոսքերին, հեղինակավոր կարծիքին հավատալով, պետք է ենթադրենք, որ նաև մեր ժողովրդի, հայ ժողովրդի պատմության մեջ է գրված նրա անունը ոսկե տառերով, որպես մեր անվանի հայրենանվեր, իր ժողովրդի ճակատագրին նվիրված հայորդու։ Միանշանակ ես անկեղծ ասած կարող եմ հավասարություն դնել մի կողմից էլ ասել, որ այդքան մեծ հայ, ինչպեսին նա էր, շատ դժվար է այսօր մեր պատմության մեջ ասել, որ ունենք։ Ինչու՞ մասշտաբը հսկական ռուսական կայսրության դիկտատորն էր։ Ինչու՞։ Ես կարծում եմ, նա դա ցույց տվեց ուրեմն Կարսի երկրորդ գրավումով, որ նա սոսկ Կարսի գրավումը իր համար սոսկ, այդ բերդը գրավելը չէր։ Նա ուներ հրահար
նպատակ ստեղծելու Հայաստան Էրզրում մայրաքաղաքով, որը կլինի նաև պատրիարքական կենտրոն, այսինքն նրա գերխնդիրը, նրա նպատակը Հայաստանի պետականության վերականգնումն էր. Այն պետականության վերականգնումը, որը տվյալ պահին կարող էր Էրզրում մայրաքաղաքով իսկապես լինել հայության ապահովության ինքնավարության տեսքով հավանաբար ռուսական կառավարության ոչ պետություն խոսքը գնում էր պետություն ստեղծելու մասին ոչ թե որևէ մեկի ենթակայության տակ այլ պետություն ստեղծելու մասին էր գնում նրա մտածողության ամբողջ եւ հետաքրքիր է ինչը Էրզրում մայրաքաղաք Իգդիր Բայազետ Կարս այսինքն այդ ամբողջ տարածքներում նա արդեն տեսնում էր ես կարծում եմ որ նա եթե խորհրդակցած չլիներ Ալեքսանդր II-ի հետ այդ գաղափարը հանի սակայն այդ պատերազմը ուրեմն Սևաստոպոլի անկմամբ ավարտվեց որը ստիպեց որ ռուսական կայսրը Սևաստոպոլը փոխանակի Կարսի հետ եւ այդ գաղափարը հերթական անգամ Լորիս Մելիքովի, ինչպես ասում են, երազանքը իրականություն չդարձավ, եւ դա շատ էր հուսահատված, հուսալքված այդ ամենից, որը նա ցույց չէր տալիս, բայց եւ շարունակում էր պայքարը հանուն իր գաղափարների եւ նպատակների։ Նա մինչեւ իր կյանքի վերջին շունչը ծառայեց իր ժողովրդին։ Նա ինչ գորովանքով էր գնում անի, եւ որ նա հրաժեշտ է տալիս եւ վերադառնում էր Կարսից նա գիտեր որ վերջին անգամ է տեսնում անին եւ պետք էր տեսնել այն մեծ նվիրված մարդկային կարոտը մարդկային կարոտը որ նա ուներ մեր անի մայրաքաղաքի նկատմամբ հուսով ենք բոլորս եւ համոզված որ արդեն Լորիս Մելիքովի այդ երազանքը ծրագրել էր ամենևին էլ արխիվների փոշուտակ չի անցել եւ կգա երբևիցե այդ նվիրական օրը մանավանդ արդեն Արցախյան պատերազմ հաղթանակ եք տարի եւ այդ մասնարոպես Լորիս Մելիքովյան ծրագիր իրականություն կդառնա։ Պարոն Պետրոսյան, փորձենք մեր հեռուստատիտողներին Լորիս Մելիքովին ներկայացնել նաև այլ ուղղությամբ։ Իհարկե նա հայ էր, հայորդի էր եւ իր գործունեության մեխը լինելով Ռուսաստանի բարձրագույն պաշտոնյան դիկտատորը հայությունն էր, սակայն նա նաև աչքի ընկել ոչ հայկական, այսպես ասած, պետական ոլորտներում։ Մասնարոպես եղել է Հյուսիսային Կովկասի ղեկավարը, ներկատերմինով Աբխազիայի ղեկավարը կամ գեներալ նահանգապետը, Թերեքի մարզի կառավարիչը, Ռուսաստանի մի շարք նահանգների գեներալ նահանգապետը, ներքին գործերի նախարարը, վերջապես Ռուսաստանի դիկտատորն է եղել իր բարեփոխումներով։ Այսինքն ավելի շատ սրտի դիկտատոր, այսինքն այդ հիմա իհարկե դժվար է ծավալները պատկերացնել, բայց նման ահռելի կասրության, ռուսական կասրության, որ ավելի մեծ է, քան ԽՍՀՄ-ը կամ ներկա Ռուսաստանի Դաշնությունը, փաստացի ղեկավարն է եղել մեր հայրենակիցը։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ Լորիս Մելիքով անձի եսը մեզ համար ինչ որտեղ եղել է միշտ վարագույրի հետևում։ Ու ցավոք սրտի մինչ անկախությունը նրա մասին շատ քիչ բան էր կամ հայտնի կամ թույլ էին տալիս այդքանը բայց ես այլ բան պիտի հիմա նշեմ ես հիմա ցուցադրում եմ ռուսական բրոքաուզի եւ Էֆրոնի հանրագիտարանը սա տպվել է 1896 թվականին շատ հեղինակավոր Մելիքովի մահից ընդամենը 6 տարի հետո Եվ այս գրքում մարդկային կենսագրություններից ամենամեծը Լորիս Մելիքովի կենսագրությունն է ամենամանրամասը, ամենաընդհանուր եւ ամբողջական իհարկե զուտ ռուսական մտածողության տեսանկյունից ներկայացված այս մեծությամբ որևէ անհատի կենսագրություն այս բառարանում գոյություն չունի Ես կարծում եմ, որ մենք պիտի կարողանանք, ես ընդունում եմ պարոն Երիցյանի ասածը, պիտի կարողանանք ամեն ինչ փնտրել, փոշուց մաքրել եւ նման խնդիր պիտի դնել։ Այ խոսեց կառավարության մասին։ Նրա կազմած այդ կարճ 8 ամսվա կառավարության կաբինետում ուրիշ հայեր կային։ Գուցե թե մենք այսօր այն տեսանկյունից թե ինքը ինչպես է մոտեցել այդ հայերին, միևնույն է Իվան Դելյանովը
Nera օգնությամբ մտավ կառավարության կազմ, նա բերեց այդ կառավարության կազմ։ Իհարկե, երբ ինքը հրաժարական էր ներկայացնում, Իվան Դելյանովը մնաց կառավարությունում որպես լուսավորության նախարար, բայց օրինակ Աբազան անմիջապես նրա հետ գրեց հրաժարական եւ հեռացավ։ Իսկ Աբազան հայը պիտի վարչապետ է հեռանար, մյուս հայը պետք էր որ մնար։ Իսկ Աբազան հեռացավ, որովհետեւ նա ֆինանսների նախարարն էր եւ երկուսին էլ իր կաբինետ բերել էր Լորիս Մելիքովը։ Սա խոսում է այն մասին, որ այդ կաբինետում եղած սահմանափակ մարդկանց քանակի մեջ նա առաջին հերթին որպես վստահելի անձեր բերել է այդ մարդկանց, անկախ նրանից, թե ինքը ինչպիսի մոտեցում ուներ կոնկրետ Իվան Դելյանովի անձին։ Բայց դա չէր խանգալում, որ Պետերբուրգի հասարակական գրադարանի տնորենը դառնա երկրի լուսավորության նախարար։ Նա բացառիկ ուշադրություն էր դարձնում լուսավորությանը, նա պիտի հետո նաև հայկական դպրոցներ հիմնի այն Էրզրումում, որի մասին մենք խոսում ենք, չէ՞ որ սրա մեջ պիտի դիտարկել նաև այն բոլոր խնդիրները, որ նա կատարում էր, երբ Ռուսաստանի ներքին նահանգներում գնում էր խնդիր, տարածվել էր հիվանդություն, առաջին հերթին նկատի ունեցան մեկ անձի, եւ նրան, որ կարող է այդ ամենը հաղթահարել, որ կարող է այդ հիվանդությունների ճանապարհը փակի, խոլերա էր ամբողջ Ստավրոպոլի, Աստրախանի, ամբողջ այդ տարածաշրջանը խոլերա էր սկսվել, եւ նրան նշանակեցին ժամանակավոր գեներալ նահանգապետ, դա այդ պաշտոնը նոր ստեղծվեց, եւ առաջին մարդը, որ զբաղեցրել է նման պաշտոն, եղել է Լորիս Մելիքովը։ Սա նրա կազմակերպչական տաղանդի մասին է խոսում։ Նա եկավ եւ 4 շրջանով շրջափակեց հիվանդության տարածքը։ Հիմա կարող են ասել, թե գիտեք, կային միջոցներ, այդ հիվանդությունը հնարավոր էր բուժել։ Այսինքն մեր հայրենակիցը ոչ միայն հայցան, այլև բուն Ռուսաստանի կազմակերպությունների շրջանում է դրական մեծ գործ կատարել։ Ես ամբողջ խնդիրը պիտի ասեմ, նրան տրամադրվեց բյուջե 3-7 միլիոն դրամ, ռուբլի, ռուսական ռուբլի, որը ահռելի գումար էր այդ ժամանակների համար, եւ պատկերացրեք, որ նա ծախսել է ընդամենը 300,000 ռուբլի, եւ մնացածը վերադարձրել է ռուսական բանկին, այսինքն նա անգամ այդ գումարը չծախսեց, նման ահռելի տարածքի բուժմանը ուղված խնդրի համար, եւ մենք տեսնում ենք, որ ընդամեն ամիսներ հետո նրան նշանակում են Խարկովի տարածաշրջանի գեներալ։ Համոզված ենք, որ նույն այդ համոզված, որ նույն գումարային խնդիրը, նա այնտեղ նույնպես չծախսեց ոչ բյուջեի գոնե կեսը, ոչ էլ այդ բյուջեի իրեն տրված, բյուջեի մոտ 10%-ն է ընդամենը ծախսել։ Սա նույնպես նրա կազմակերպչական, նաև պետական մտածողության արդյունքը պիտի համարել։ Պարոն Երիցյան, ավարտելով մեր հաղորդումը, խնդրում եմ ներկայացնեք մեր հայրենակիցներին, ինչ է արվում Միքայել Լորիս Մելիքովի վաստակը եւ հիշատակը հանրայնացնելու, եւ մեր հայրենակիցներին, ում շրջանում շատ քիչ է հայտնի նրա անունը, առավել հայտնի դարձնելու եւ մասսականացնելու ուղղությամբ։ Մենք պարտք ունենք Լորիս Մելիքովի նկատմամբ եւ մեծ պարտք ունենք այն առումով, որ չնայած մի քանի գրքեր այն ամենանիվ հրատարակվել են Վլադիմիր Պետրոսյանի, Կոստանյանի, այդ ամենը բավարար է, ես օրինակ Էրգրի Կարոտով գրքի մեջ եւս մի հատված փորձել եմ նվիրել Լորիս Մելիքովին, ես ինչպես գիտեք նաեւ ֆիլմ եմ նկարահանել նրան նվիրված, հենց այդ իրողությունը հաշվի առնելով, որ փորձել եմ նրան ներկայացնել Լորիս Մելիքովը որպես հայորդի, որպես Հայաստանի արժանավոր զավակ, որպես իր ժողովրդին, իր արմատներին նվիրված անհատականություն։ Իսկ նշանակում է, որ մենք պարտավոր ենք այդ հարգանքը, որ նա ուներ իր ազգի նկատմամբ, որոշակյորեն ներկայացնել, վերադարձնել նրան, որպեսզի հանրությունը ավելի լավ ճանաչի։ Ես կարծում եմ ժամանակն է այս ուղղությամբ աշխատանքներ ենք անում, որ նրա արցանը
Եվ նրա ձգտումը, որ հայ ժողովրդը լինի կրթյալ լուսյալ հակառակ պարագայում, նա ասում է Լազարյան ճեմարանի օրինակով դիմելով Սանասարյանին, խնդրում եմ մի այդպիսի ճեմարան վածել ուրեմն Էրզրումում, կամ իր միջոցներով նա Վլադիկավկազում արհեստագործական դպրոցեր ուսումնարաններ պահում, ֆինանսավորում էր իր ունեցած միջոցներից այլ կրթական հաստատություններ, եւ ոչ միայն հայերի այլև այլ ազգիների համար։ Հարգելի հեռուստատիտողներ, հայորդին էր հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված էր անվանի ռազմական և պետական գործիչ Միքայել Լորիս Մելիքովին։ Առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։